Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում Ռևյուն է, զրուցակիցս այսօր աուդիտորների պալատի նախագահ Նարի Սարգսյանն է, բարևեցեք պարոն Սարգսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, ես եմ շնորհակալ. Պարոն Սարգսյան, այն ամենի ինչ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության սահմանների շուրջ, մեզ իհարկե թույլ չի տալիս կենտրոնանալ Հայաստանի Հանրապետության տնտեսությանը առնչվող խնդիրներին, հետևապես ձեզ հետ այսօր ևս խոսելու ենք սահմանների անվտանգության մասին, մասնավորապես Տավուշի մասին։ Այս համատեքստում ուզում եմ ընթերցել Տավուշից տարածված հայտարարությունը, Տավուշը հանուն հայրենիքի քաղաքացիական շարժումն է հայտարարություն տարածել, և իրենց հայտարարության մեջ նշել են, որ երեք իրանցիները, որոնք եկել են և Փաշինյանի հետ հանդիպել են, որևէ անվտանգային երաշխիք Փաշինյանից չեն ստացել։ Հայտարարության մեջ ասված է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը հայտարարել է, որ չի կարող երաշխավորել սահմանազատման ենթարկված տարածքի հայկական հատվածների բնակիչների անվտանգությունը։ Հետևապես, ի՞նչն է բա երաշխավորել, եթե անվտանգությունը դրել է մի կողմ և չի երաշխավորել, ինչի հետ գործ ունենք։ Նախ պետություն, երբ որ ձևակերպում ենք, հենց առաջնային խնդիրը պետության անվտանգության երաշխիքների տրամադրումն է։ Ճիշտ է, սահմանադրության մեջ ճնջեցին այդ հատվածը, տարածքային ամբողջականության և անվտանգության երաշխավորի ինստիտուտը, և ինչ որ մի ձևակերպումով դա ուղղակի դրել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վրա, այսինքն չկա կոնկրետ անձնական պատասխանատվություն։ Միգուցե հենց այս ձևակերպումներից էլ սկսվել է մեր պետության և անվտանգության դոկտրինի խարխլումը, միգուցե սկսվել է այդտեղից։ Բայց այժմ, երբ որ իշխանության ղեկավարը, կառավարության ղեկավարը, երբ որ հայտարարում է հանդիպումների ժամանակ, բաց կլինի, փակ կլինի, ականջի, որ չեն կարող երաշխավորել պետության թեկուզ մեկ քաղաքացու անվտանգությունը, սա արդեն խոսում է պետության չգոյության մասին, սա արդեն անամոթության լկտիության վերջն է։ Իհարկե, ես երեկոյան եմ վերադարձել նոյեմբերյանից, երբ որ ես գտնում էի նոյեմբերյանում, շատ բազմավոլորդ մարդկանց հետ հանդիպումներ եմ ունեցել, տարածված տեղեկատվությունը այնպիսին էր, ընդ որում փակ տեղեկատվությունը, որը դեռևս հրապարակային չի ասվել, որ Կիրանցի հատվածի կամուրջ չի տրամադրվում Ադրբեջանին, Ոսկեպարի ճանապարհ հատվածի ոչ մի սանտիմետր չի տրամադրվում Ադրբեջանին, և մարդիկ այդպես էլ հավատացած էին, որ չի էլ տրամադրվելու, և դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացը ավարտին կհասցնի առաջիկա 1-1.5 ամսվա ընթացքում, և կտեսնենք, որ որևէ ճանապարհ հատված չի տրամադրվելու։ Բայց տեղեկատվական հոսքերը այնքան արագ են փոփոխվում, այնքան առատ են, որ գլխապտույտ են առաջացնում, չենք հասցնում նույնիսկ վերլուծենք այդ տեղեկատվական հոսքերը։ Մինչև ես նոյեմբերյանից հասել եմ Երևան, արդեն Կիրանցի համայնքի, Կիրանցի վարչական ղեկավարը և մի քանի բնակիչներ հանդիպել էին վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, տարածվեց հայտարարություն դրանից հետո, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարը որևէ փոփոխության մասին չի խոսել, այսինքն ճանապարհների չհանձնելու մասին որևէ երաշխիք չի տրամադրել, և այն հատվածում, որտեղ որ պետք է կանգնի ադրբեջանական զորքերը, իմիջայլոց իմ տեղեկատվությունը նոյեմբերյանում այնպիսին էր, որ ադրբեջանական զորք չի կանգնելու, այլ կանգնելու է ադրբեջանական սահմանապահ զորքեր, որը հավասարեցված է զորքի մակարդակին։ Չենք կարող ասել, որովհետև օրինակ մի Վրաստանի հետ սահմանում կանգնած են մեր սահմանապահ զորքերը, վրացական կողմից իրենց սահմանապահ զորքերը, այսինքն եթե այդ տրամաբանության ներքո է կանգնած, նոյեմբերյանի բնակչությունը նորմալ է վերաբերվում այդ հարցին։ Այո, դուք նաև ճիշտ եք նկատում, սահմանապահ զորք ասվածը, արդյոք այդ սահմանապահ զորքն է, որը մենք գիտենք, թե նրանց պաշտպանության նախարարության ենթակայության տակ գործող այլ զորատեսակ է, չգիտենք դրա մասին։ Եվ մինչև ես հասնում եմ Երևան, արդեն այդ տեղեկատվությունն ենք ստանում, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը չի երաշխավորել Կիրանցի բնակիչների անվտանգությունը, և Տավուշը հանուն հայրենիքի շարժումը հենց այսօր հայտարարություն տարածեց դրա մասին, որ չի երաշխավորել որևէ մեկի անվտանգությունը, և ինչ բանակցություն կամ ինչ տեղեկատվության ներկայացում, որ վարչապետի կողմից իրականացվել է և Կիրանցում, և Ոսկեպարում տարբեր փակ հանդիպումների ժամանակատվածում, այդ նույն տեղեկատվությունը ներկայացվել է երեք հանդիպման ընթացքում, մեկ օրվա մեջ արագ փոփոխվող տեղեկատվություն։ Բայց տեղում ապրող մարդիկ գիտեն, չէ՞, ինչ է տեղի ունենալու, իրենց աչքի առջև է, չէ՞, այդ ամենը տեղի ունենում, ուզում եմ հասկանալ հիմա իրենք տեղեկատվական ո՞ր հոսքերին են հետևելու կամ հետևելու կարիք ունեն։ Նախ չգիտեն տեղում բնակվող մարդիկ, և տեղեկատվական ո՞ր հոսքին են հետևելու, դա հոգեբանական այսպես բնորոշում ունի շատ ավելի, մարդը հակված է այն հոսքին, այն տեղեկատվությանը հավատալու, որի ինքը ներկուստ ցանկանում է, ուղղակի ցանկանում է։
Մարդը ցանկանում է ապրել անվտանգ եւ ցանկանում է իր ճանապարհահատվածը չզիջել Ադրբեջանին։ Երբ որ նրան խափում են, մոլերացնում են, քանի անգամ պան Սարգսյան, քանի անգամ այդ մարդկանց խափեն եւ իրենք շարունակեն հավատալ։ Փաշինյանը գնաց, իրենց հետ հանդիպեց, հանդիպումից ընթացքում հանդիպման ասաց մեկ բան, արեց բոլորովին այլ։ Հիմա այս մարդիկ ինչի են գալիս հանդիպում, էլ ինչ են ուզում Փաշինյանից լսել։ Դուք կհիշեք Փաշինյանի հայտարարությունը ազգային ժողովում, որ ասեք, դուք գիտեք, ինչու եմ ես նորից վերընտրվում, որովհետև ես շատ լավ եմ զգում հասարակության ցարգերը։ Ինչ էր սա նշանակում, ինքը այդպես քաղաքական ձևակերպում էր անում, բայց դա ընդհանրապես արտաքին դրսևորման եղանակն է քաղաքական ձևակերպում։ Ինքը նշանակում է հետևյալը. ես շատ լավ գիտեմ, որ հայ հասարակությունը, Հայաստանի բնակչությունը ազնիվ է, պարկեշտ է եւ հետեւաբար ազնիվ մարդի դիմացին հենց պատկերացնում է իր նման։ Մեր խափեփաներն են, չէ՞, իր դիմացինի հետ անմիջապես հենց այնպիսի կանխավարկածով շփվում, որ նրանք էլ են խափեփա եւ ինչն են խափում խոսքի մեջ, ինչն են ազնիվ ասում։ Նիկոլ Փաշինյանը շատ լավ գիտակցում է, որ Հայաստանի հասարակությունը եւս մեկ անգամ կրկնում եմ, այդ թվում ոսկե պարիկի, իրանցի բերքաբերի քաղաքացիները ազնիվ մարդիկ են եւ նրանք չեն պատկերացնում, որ կարող են այդ աստիճան իրենց դավաճանել եւ խափել։ Օգտվում է այս առիթից եւ շարունակում է խափել։ Մի անգամ կխափի անձամբ, հաջորդը այլ պաշտոնյաների միջոցով, հաջորդը այլ կարծիք ստեղծող մարդկանց միջոցով, տարբեր են եղանակները եւ դրանք էլ են տեխնոլոգիաներ հստակ։ Երբ որ մարդը ստանում է տեղեկատվություն, օրինակ Նիկոլ Փաշինյանից, մեդիայից, չէ՞ որ իշխանական մեդիաներն են այդպես կարոզ իրականացնում, ստանում է այդ տեղեկատվությունը իրենց տարածաշրջանում կարծիք ստեղծող մարդկանցից, ինքը հակված է հավատալու այդ տեղեկատվությանը։ Հենց Նիկոլ Փաշինյանը օգտվում է սրանից։ Մենք ինքներս նույնիսկ այս տեղեկատվական հոսքի տակ գլխապտույտի առաջանում մեր մոտ չենք հասցնում վերլուծել եւ իրավիճակը ճիշտ դնել։ Բայց վերլուծելու կարիք կա, պան Սարգսյան, եթե մենք խոսում ենք այն մասին, որ Փաշինյանը կազմակերպում է երրորդ բանակային կորպուսը, դրանից հետո էլ ինչ վերլուծենք, էլ ինչը մտածենք, նույն Տավուշում ապրողը էլ ինչ դնի վերլուծի։ Տեսեք, վերլուծելու կարիք կա, նա մասնավորապես Տավուշում բնակվողը հենց հիմա պետք է վերլուծի։ Գոնե ինձ համար վերլուծելու կարիք որոշակի չափով կա, ասեմ ինչ առումով։ Ակնհայտ է, վերջին մի քանի նամանավանդ ամիսների, որ արդեն շատ տեղեկատվություն էլ բացարձակներից կարող եք օգտվել, մենք կարող ենք հետևել Ադրբեջանի տեղեկատվական քարոզին եւ այլն, մենք դրանից որոշակի հետագա գործողությունների, թեկուզ հետագա հայրենապահպանության սցենարներ ենք մեր ուղեղների մեջ ունենում։ Ինչ կարող ենք անել։ Մի բան ինձ համար պարզ է ու ակնհայտ է, ես ինձ համար այդպես ձևավորել եմ տրամաբանական շղթայից ամբողջ իրավիճակը եւ բազմիցս արդեն հրապարակային հայտարարել եմ։ Թուրքիա եւ Ադրբեջանի գլխավոր ցանկությունը Հայաստանը դեպի Ալեքսանդրապոլի պայմանագիր տանելն է, մոտավորապես 10000 քառակուսի կիլոմետր տարածքով, Երևան հարակից որոշակի շրջաններով, Զուրկ բանակից, դրա մասին ԿՎԿ-ն նաև Նիկոլ Փաշինյանի շատ հայտարարություններ, օրինակ հայտարարություն, որ մեր բանակը եւ զինված ուժերը պետք է լեգիտիմ լինեն, պետք է մեր հարևանները թույլատրեն, որ մենք բանակ ունենանք։ Սկսած նրանից, որ տարածաշրջանում, այսինքն աշխարհում տեղի ունենում վերադասավորումներ, ակնհայտ կան հակամարտություններ եւ հակադրություններ Ռուսաստանի, Արևմուտքի, Չինաստանի, Պարսկաստանի միջեւ, եւ Հայաստանի Հանրապետությունը այս բոլոր քայլերով բերում է ամբողջ կոնֆլիկտը, բոլորի միմյանց հետ ունեցած կոնֆլիկտները, մեկ չունենք կոնֆլիկտ, բերում գցում է Հայաստանի Հանրապետության դաշտ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ, օրինակ, գնում է Էրդողանի ինագուրացիային, երեք կարտացի լուր տարածվեց, որ չի գնալու Պուտինի ինագուրացիային։ Ինչ է սա նշանակում։ Զուգահեռ հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետությունը սկսում է անկախության շարժում, պատկերացնում եք, երկրի ղեկավարն ասում է, անկախության շարժում է սկսում, լինելով անկախ երկրի վարչապետ։ Այն ինչ որ մենք, այո, այն ինչ որ մենք, այսպես ասած, ռազմավարական կախում ունեինք Ռուսաստանից, ռազմավարական գործընկերություն ունեինք Ռուսաստանից, այդ ամեն ինչը ճարտարապետությունը կառուցում է արդեն Թուրքիայի հետ։ Անկախանում ենք Ռուսաստանից, որ կախյալ լինենք Թուրքիայից։ Դե հա, ԿՊԿ-ների համար դա ընդունելի մոդել է։ Այո, որովհետև Ռուսաստանը ըստ իրենց մեր շահերը զոհաբերում է Ադրբեջանին։ Իրանց մոտ ավելի անznական է, ավելի նեղ է, դուք շատ ավելի լավ կարծիք ունեք ԿՊԿ-ների մասին, իրանք այդպես չեն մտածում, իրանք լայն մտածողություն ունեն, շատ ավելի նեղ է ու անձնական է հարաբերությունները։ Տեսեք, զուգահեռ եթե հայտարարում է, որ Ադրբեջանը անպայման պետք է փախստականներին հետ վերադարձնի Հայաստան, եւս մեկ անգամ հատուկ կրկնում, դրանք փախստականներ չեն, դրանք հատուկ տարիներով պատրաստություն անցած մարդիկ են, ովքեր որ գալիս են, այսինքն այդ կռիվը Հայաստանի սահմաններից բերում են, մտցնում Հայաստանի ներս։
Փաշինյանի տրամաբանությամբ կռիվը Հայաստանի սահմաններից ներս է մտնում, եթե ինքը չի տալիս Տավուշի անվտանգության գոտին, եթե հարցերը Թուրքիայի հետ չի կարգավորում, այդ ժամանակ իսկականից կռիվը մտնում է Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս։ Կապ չունի Փաշինյանի ինչ հայտարարում կամ ինչ է կարծում, ինքը չի էլ կարծում, օրինակ այսօրվա եթերը նրա, երբ ջուրը լցնում էր սեղանի վրա, գիտեք ինքը հոգեկան տրավմա ունեցող հոգեկան հիվանդի եթեր էր, այսինքն հետևաբար ես չեմ կարող այդ մարդու մտածմունքները, այդ մարդու թեզերին լուրջ վերաբերվել, ի սկզբանե չեմ կարողացել լուրջ վերաբերվել, բայց յուրաքանչյուր անգամ ինքի մոտ այդ կարծիքը ավելի ամրապնդում, երբ որ դուք բետոնապատում եք ինչ որ տարածք, դրանից հետո նորից եք բետոնապատում, այսինքն ավելի ամրապնդում եք, չէ՞, հիմա այդ կարծիքը անընդհատ ամեն օր յուրաքանչյուրի գործողությունում Փաշինյանը գոնե իմ մոտ ամրապնդում է, որ ինքը ունի հոգեկան հետ կապված խնդիրներ։ Հիմա վերադառնալով ձեր հարցին, ինչ մտածելու բան ունեք, չէ՞, որ մեզ ստում են։ Հիմա մենք եթե գիտակցում ենք, որ այս քայլերի վերջը, ավարտը Ալեքսանդրապոլի պայմանագիրն է, Թուրքիայի ենթակայության տակ գտնվող Հայաստան, առանց բանակ Հայաստան, տնտեսապես ամբողջությամբ կախյալ Հայաստան, ռազմավարական նշանակության կոմպոնենտներ, ինչպիսիք են օրինակ գազը, Ադրբեջանից կախյալ Հայաստան, այսինքն մենք մեր անկախության շարժում ոչ թե սկսում ենք, այլ անկախության վրա տապանակար ենք դնում։ Եվ հարցին ձեր հնչեցրած, ինչ ունենք մտածելու, ունենք մտածելու այս իրավիճակում, տակտիկական առումով, երբ որ սահմանապահ զորքն է կանգնում Ադրբեջանի և ոչ թե կանգնում է օրինակ բանակը, մենք ապագա քանի ամսում, քանի տարում կամ ինչ ժամանակահատվածում կարող ենք մեր վերականգնել մեր դիրքերը։ Այս առումով դիրքերի մասին եք խոսում։ Այսինքն եթե ժամանակավորապես այսօր կանգնում է սահմանապահ զորքը, չարյած փոքրագույն, որպես ինձ համար դա անկալելի կարող է լինել։ Դուք մտածում եք ինչ-որ պահի նորից այնտեղ պետք է կանգնի զինվորը։ Ես մտածում եմ, որ ինչ-որ պահի Հայաստանի Հանրապետությունը պետք է վերականգնի իր հեղինակությունը, իր վճռական խոսքը, եւ Հայաստանի Հանրապետությունը դառնա սուբյեկտ եւ սեղանի վրա նստի որպես հավասար սուբյեկտ, հավասար ընկեր իր ռազմավարական դաշնակիցների հետ, հավասար բանակցող Թուրքիա եւ Ադրբեջանի հետ։ Ես ոչ թե կարծում եմ, այլ վստահ եմ, որ դա հնարավոր է, որովհետեւ սովորաբար ես ինչպես եմ իմ համոզմունքների մեջ ավելի հավաստի անում, երբ որ դրա համար տեսնում եմ հիմքեր։ Ունենք մենք այդ համապատասխան ռեսուրսը դառնալու այն երկիրը, որը մենք ցանկանում ենք։ Այո, ունենք։ Թողել է ռեսուրս Փաշինյանը, որ մի հատ էլ դառնանք։ Գիտեք, չեմ կարող այդ հարցին այդ տեսանկյունից չեմ դիտարկի։ Մեր ռեսուրսները շատ է սպառել, բայց իր թողնելով չի։ Օրինակ Փաշինյանը չի կարող ինձ, ձեզ, մեր նման մարդկանց սպառել, որովհետև մենք ունենք ամուր կամք, վճռականություն, և մենք կարող ենք վերականգնել մեր հետևողական աշխատանքի արդյունքում։ Հետևաբար չենք կարող ասել, որ Փաշինյանը ռեսուրսը սպառել է ամբողջությամբ, ոչ, սպառել է շատ, բայց ամբողջությամբ նա չի էլ կարող սպառել։ Պարոն Սարգսյան, ես այս օրերին լսում եմ ձևակերպումներ, որ նույն մասնավորապես Տավուշի այդ շարժումը պետք է տեղափոխվի Երևան։ Նախ ճիշտ ժամանակաշրջան է շարժումը Երևան տեղափոխելու համար, եւ Երևան տեղափոխի ինչ օրակարգով, ինչ պահանջով, կամ նույն Տավուշում այդ պահանջը միչեւ հիմա ձեզ համար հստակ տեսանելի ձևակերպված է, որ մի հատ է տեղափոխվի Երևան։ Տավուշի շարժման հստակ ձևակերպում այդպես գոնե հայտարարությունների մակարդակում չկա, այսինքն հիմնական հայտարարությունները հետեւյալ կերպ են, դեմ են արտահայտվում իհարկե հայկական հողերի հանձնմանը, դեմ են արտահայտվում գյուղերի հետ ստեղծած անվտանգության ճարտարապետության փլուզմանը, բայց հստակ օրակարգ եւ հստակ ձևակերպում ու քայլերի հաջորդականություն դեռևս ես գոնե հրապարակային մակարդակում դա չեմ տեսել։ Տեղափոխել Երևան շարժումը հարցին նույնիսկ կհամարեմ ուշացած, որովհետեւ շարժումը պետք է շատ ավելի վաղ տեղափոխվեր Երևան, նույնիսկ մինչեւ Տավուշյան գործընթացների մեկնարկը պետք է տեղափոխվեր Երևան։ Գիտեք, լավ է Տավուշում այդպես կամ որևէ մարզում ցանկացած իշխանության, այսպես պետության մասնատմանը դեմ ցանկացած շարժումը լավ է, ինքը կարող է ունենալ ռազմավարություն, մարտավարություն եւ այլը, մարտավարական ժամանակահատվածում մի քանի օր կարող է լինել այսպես ճանաչողական միջոցառումներ եւ այլն, բայց դա դրանից հետո պետք է արագ քաղաքական կապիտալիզացիա ստանա ու շատ արագ տեղափոխվի Երևան։ Ինչու միջև հիմա չի ստացել։ Չեմ կարող ես այդ հարցին պատասխանել, ինչու միջև հիմա չի ստացել կամ չի տեղափոխվել, որովհետև այդ հարցի հասցեատերերը բազմաթիվ են, սկսած շարժման առաջնորդներից, վերջացրած քաղաքական ուժերի առաջնորդներով, եւ երևի այդ հստակ օրակարգը կամ այդ հստակ համաձայնությունը չի ձևավորվել, բայց պետք է առանձին յուրաքանչյուրից հարցնել, ինչու միջև հիմա չի կապիտալիզացվել եւ ինչու միջև հիմա չի տեղափոխվել Երևան։
Իհարկե, ասում եմ ուշացած, բայց դեռևս ունենք շանս, որովհետև հիմա լավ ժամանակահատված է քաղաքական մարտավարության կամ ռազմավարության առումով լավ։ Հայաստանի Հանրապետության համար շարունակում է շատ վատթար լինել իրավիճակը։ Կա այն կայծը, որին այդ ժամանակ քաղաքական տարբեր ուժեր սպասում էին, կա ամբոստությունը, կա ընդվզումը ժողովրդի մեջ եւ կա այն կամքը, որ պատրաստ են հրաժարվել այս իշխանությունից, որովհետեւ տեսնում են, որ այս իշխանությունը ի նպաստ Հայաստանի որևէ բան չի անում։ Հիմա հաջորդ խնդիրը արդեն ուղղակի ձևակերպումների եւ քայլերի հաջորդականության մեջ է իրականացվում։ Ինչպես այդ քայլերը կարող են նորից են կրկնում քաղաքական կապիտալիզացիա ստանալ եւ ինչ հաջողություն կարող են գրանցել, կախված է արդեն կազմակերպիչներից։ Դուք տեսնում եք հիմա այս փուլում քաղաքական դաշտի մոբիլիզացիա այդ ձեր մատնանշած գլխավոր նպատակի ուղղությամբ։ Մոբիլիզացիան առայժմ չեմ տեսնում։ Դա եթե նույնիսկ հնարավոր որպես զարգացման սցենար դիտարկենք, այս պահին դա անտեսանելի է հաստատ, բայց հավանականությունը, որ կարող է լինել, չեմ բացառում, կարող է լինել եւ կա հստակորակար, որի շուրջ հնարավոր է գալ համաձայնության, որովհետեւ դա հայրենապահպանությունն է։ Միգուցե, այսպես գիտեք, ես էլ եմ շատ դեպքերում հիմա նոր լեզվի մեջ ասում քաղաքական կապիտալիզացիա, մենք նույնիսկ այդ քաղաքական տերմինը պետք է հանենք այս ամենի մեջից, որովհետև իրավիճակը այնքան օրհասական է, որ մենք բաժանվում ենք երկու մասի. հայրենապահպաններ եւ հայրենապահպանության ձգտողներ եւ այսպես անկախության, Հայաստանի անկախության շարժման քողի տակ հայրենականդներ։ Այս երկու ճամբարների ենք բաժանված հիմա։ Իշխանությունը իր հետևորդներին ասում է, որ այ հայրենիք ունենալու համար, եթե ժամանակավորապես պետք է պետության սահմանները փոփոխության ենթարկել, ուրեմն Փաշինյանը, այո, պետք է գնա այդ պետության սահմանները փոփոխության ենթարկի, որ խոշոր հաշվով հայրենիքը մենք չկորցնենք։ Այս թեզին եմ ուզում անդրադառնալ։ Գիտեք, այդ թեզը բավականին հայտնի թեզ է եւ այդպես նորություն չի։ Թեզը հետեւյալն է. հանուն ռազմավարական նպատակի մարտավարական երբեմն զիջումներ հարկավոր են լինում։ Հիմա ասում է դա է անում։ Ինչն է Նիկոլ Փաշինյանի ռազմավարական նպատակը։ Պետությունը պահել է 29743-ը։ Նիկոլ Փաշինյանի ռազմավարական նպատակը չի կարող դա լինել։ Չի կարող մարդը խոսել մի նպատակի մասին, քայլերով ապացուցել դրա հակառակը եւ շարունակել խոսել ռազմավարական նպատակի մասին։ 2021 թվականի ընտրությունների ժամանակ Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքական ուժի 5-ամյա կառավարման նպատակը եղել է Արցախյան հարցի կարգավորումը, ընդ որում Արցախում ապրող մեր հայրենակիցների անվտանգության ապահովումը եւ այլն չշարադրեմ։ Եղել է Հայաստանի Հանրապետության տնտեսության վերականգնումը, Հայաստանի Հանրապետության սահմանների անխախտելիությունը եւ այլն։ Որն է կատարել դրանցից։ Իրենք դրա պատասխանը ունեն։ Աշխարհակարգը փոխվեց, Ռուսաստանը Ուկրաինայի հետ մտավ պատերազմի մեջ, ու Փաշինյանը դա գրելուց առաջ չգիտեր, ինչպեսի աշխարհակարգի արժե է կանգնելու։ Հետևաբես, եթե աշխարհը փոխվել է, Փաշինյանի սահմանած նպատակները եւս կարող են փոխվել։ Նախ դա առիթ է ստեղծում, լեգիտիմ առիթ է ստեղծում, որպեսզի նոր գնան արտահերթ ընտրությունների, որի փորձը հենց Փաշինյանը իրականացրեց, բայց տեսա որ իր վարկանիշը գահավիժել է եւ նա չգնաց իհարկե այդ այսպես ասած ընտրություններին։ Երկրորդ, գիտեք, ինչի հետաքրքրում հանձնառության կամ հանձնարարության չիրականացման այսպես պատճառաբանությունները։ Երբ որ ես կառավարման տեսանկյունից դիտարկում ուղի ենթակայության տակ գտնվող անձից, ինչի հետաքրքրում այն զեկուցող ենթական, որը ինձ պատճառաբանում է հանձնարարության չկատարման ինչ որ պատճառների մասին։ Նրանք ինչ չեն դա, ուրեմն պետք է այդ մարդուն փոխել։ Ինքը իր համապատասխան պաշտոնի դիրքում չի գտնվում։ Օրինակ, մի այսպիսի ընկալում կա մեր հասարակության մեջ, ասում ենք առաջնորդի կարիք կա։ Անձի անուն տվել, այո։ Այդ առաջնորդը այդպես բան չի լինում, էլի հատուկ սահմանված պարամետրերով, այսքան բոյի, այսքան թիկունքի լայնությամբ, այս ինչքան գիտելիքների եւ այլն եւ այլն։ Նախ առաջնորդ բառն էլ պետք է անենք։ Մենք պետք է ընտրենք Հայաստանի Հանրապետության շահերին, հայ հասարակության շահերին ծառայող անհատի, ով իր փորձառությամբ, գիտելիքներով, կամքով, վճռականությամբ կարող է Հայաստանը այս իրավիճակից առնել։ Դա մեկ հոգի է։ Նիկոլ Փաշինյանը կարող է, թե չէ։ Դուք մեկ հոգի եք պատկերացնում, բանսարքը։ Մեկ հոգի պետք է կազմակերպի։ Իհարկե դա մեկ հոգու աշխատանք չէ, դա թիմային աշխատանք է, դա տեխնոկրատ թիմային աշխատանք է, բայց մեկ հոգի դա պետք է համակարգի եւ կազմակերպի։ Չկա համակարգող կազմակերպողը, դրա համար ենք ասել այստեղին։ Չեմ ասում չկա, դրա մասին չի խոսքը։ Ես հիմա զուգահեռ հարցից հարց ծնվելով պատասխաններն եմ տալով գալիս։
դա չի խնդիր առայժմ։ Առայժմ խնդիրը Նիկոլ Փաշինյանն է։ Նախորդ հարցի, վերադառնալով նախորդ հարցին, հանուն ռազմավարության ինչ որ տակտիկական զիջումներ է գնում։ Ընդհանրապես այսքան ասածս հիմնավորումն էր այդ բանի, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե այժմյան հայ ազգի առաջնորդ է, այլ ամբողջ հայ ազգի ծառան է, որը պետք է ծառայի հանուն Հայաստանի Հանրապետության եւ հանուն Հայաստանի ժողովրդի։ Ծառայում է արդյոք թե ոչ։ Իրենց ձևակերպով ծառայում են, այո, մեծ պատերազմ չեն վերում Հայաստանի սահմանների։ Նիկոլ Փաշինյանը խապել է, հարգել է հայրենակից, եթե մարդը ձեզ մեկ անգամ խապում է, երկրորդ անգամ խապում է եւ երրորդ անգամ խապում է, ապա մեղավոր այլևս խապեփան չէ։ Մեղավորը մենք ինքներս ենք, որ դեռևս հանդուրժում ենք։ Այս մարդը խապել է մեզ, խապել է 2018 թվականին ներկայացված իր ծրագրերով, խապել է դրանից հետո ամենօրյա հայտարարություններով, խապել է 44 օրյա պատերազմից հետո 15 կետանոց իրավիճակի վերականգնման ծրագրի յուրաքանչյուր կետ բացեք Google որոնողական համակարգով, որոնեք եւ կարդացեք, որևէ քայլ չի իրականացրել։ Խապել է 2021 թվականի ընտրություններից հետո իր նախնդրական ծրագրի որևէ քայլ չի իրականացրել։ Խապել է, անընդհատ խապել է։ Եվ հետեւաբար գալիս ենք նրան, որ այդ մարդը ձեզ առաջնորդ չի, ձեր ծառան է եւ ձեր ծառան ձեզ խապում է։ Բայց ժողովուրդը հանդուրժում է փաստորեն իրեն։ Գիտեք, ժողովրդի հանդուրժելուն էլ պետք է այդպես չնենք։ Ժողովուրդ չի հանդուրժում։ Ո՞նց չի հանդուրժում։ Հիմա օրինակ Երևան քաղաքում կան լայնամասշտաբ բողոքի ակցիաներ, մարդիկ լցված են փողոցներում։ Ոչ, ես չէի այդպես ասի, լայնամասշտաբ ակցիաներ, դրանք լայնամասշտաբից լինելուց բավականին հեռու են առաջին հերթին, եւ երկրորդ՝ յուրաքանչյուր ունի պայքարի իր տարբերակը։ Գիտեք, մարդիկ արդեն, եթե նպատակը մեկն է, պարոն Սարգսյան, երկիրը պահելը, եթե սահմանված է բոլոր քաղաքական ուժերի մոտ մեկ նպատակ՝ Հայաստանը պահելը, Հայաստանն Արցախի օրը չգցելը, ինչպես է ստացվում, որ ձեր նպատակակետին հասնելու տարբերակներն այնքան տարբեր են, որ խոշոր հաշվով չի ստացվում մեկ տեղում։ Երկիրը պահելը յուրաքանչյուր անձը այլ կերպ է պատկերացնում։ Հիմա պետք է հստակ առաջարկ, որ ստանա այսպես ժողովրդական պահանջարկին համապատասխան լինի եւ այդ առաջարկը սպասում է։ Այո, ժողովուրդը սպասում է առաջարկին։ Ընդիմադիր ուժերն ասում են, քանի դեռ քրիտիկական հատված չկա փողոցում, անիմաստ է Փաշինյանի հերացման մասին խոսել։ Ժողովուրդն էլ ասում է, թող քաղաքական ուժերը այդ հարցը լուծեն, ես գնամ կանգնեմ իրենց կողքին կամ իրենց թիկունքում։ Հավի ձվի պատմությունն է ստացվում։ Եկեք սկզբից կանգ, ուրեմն հարցի սկզբից կանգ։ Բժիշկը մտածում է, որ Հայաստանի պահպանման համար իմ պայքարը սկսվում է շատ ավելի ուշադիր հիվանդին հետևելուց, շատ ավելի առողջ հասարակություն ունենալուց։ Շինարարը մտածում է, որ շենքերի նախագծելու ընթացքում պահեստարաններ նախագծենք նաև, որ Աստված մի արասցե վերահաս աղետի ժամանակ մենք պաշտպանվելու եղանակ ունենանք։ Հարկատուն մտածում է ավելի շատ հարկ վճարեն պետ բյուջե, որ պետական ծախսերը կարողանան ամբողջ ծավալով կատարենք։ Մանկավարժը մտածում է շատ ավելի հետևողականի մշակերտին, ես ուսուցանեմ, որպեսզի ինքը հետագայում կարողանա ավելի ճիշտ հակամարտության մեջ մտնել ճշտամիտ եւ այսպես շարունակ։ Բոլոր մասնագիտությունների դեր անձան չթվարկեմ։ Այս մարտիկ ունեն տարբեր գիտակցություններ, ինչ պետք է անեն։ Բոլորը պարտավոր չեն ունենալ քաղաքական, այսպես ռազմավարներ, մարտավարներ եւ այլն։ Իրանք պետք է ստանան առաջարկ։ Այդ առաջարկը ակցեպտավոր են։ Պետք է ստանան առաջարկ քաղաքական ուժերի։ Ես ասացի, նույնիսկ քաղաքական բառից փորձում եմ զերծմնան, որովհետև այդ բառը շատ է շահարկվել եւ մարդկանց վանում է, ոչ պետությունը հայրենա պահպանման ցանկացած ուժից, կարող է լինել հասարակական ուժ, կարող է լինել անհատ, կարող է լինել տեխնոկրատ, ինչ որ թիմ, կարող է լինել այո քաղաքական ուժեր, ինչ որ մեկից պետք է ստանաս։ Ով կլինի եական չի։ Խոսում եք հայրենիքը պահպանելու մասին։ Հայրենիքը կարող ենք պահպանել, եթե քաղաքական իշխանությունը հերացնենք, հետևապես հերացնելու գործը առաջին հերթին քաղաքական ուժերինն է։ Ու երբ մենք խոսում ենք այն մասին, որ ամեն մեկը իր գործ իր տեղում պետք է լավ անի, արդյոք սա չի նշանակում, որ պատասխանատվությունը բաշխում ենք բոլորի վրա, այս դա հավասար է անպատասխանատվության։ Ոչ, ես այդպես չասեցի։ Ես ասացի, յուրաքանչյուր անձը ինքն է որոշում ինչպես ինքնակազմակերպվի իր պայքարի։ Այո, այստեղ յուրաքանչյուր, երբ որ իրեն համարում է պատասխանատու եւ ինքը վերցնում է, ստանձնում է այդ պարտականությունը, ինքը իր որոշած եւ իր հասկացածի չափով է գնում։ Հաջորդ հարցին, թե քաղաքական ուժերը պետք է անեն, ոչ պարտադիր չէ, բայց քաղաքական ուժերը անպայման պետք է ունենան մասնակցություն։ Հիմա անցել է բոլոր ժամանակները, նախկիններ, ներկաներ, ապագաներ, սևեր, սպիտակներ եւ այլն։ Հիմա մենք ունենք կոնկրետ պետականա պահպանման լուրջ խնդիր։ Գոյաբանական էական, արդեն մեր տան դրանը, մեր տան դեմը չուկած այս ամեն ինչը, մենք ունենք մեզ ինքն ու մեր ինքնությունը պահպանելու խնդիր։ Ով կնախաձեռնի, ով շատ ավելի լավ ռազմավարություն կմշակի, ով
կարող է մեկը լավ, շատ լավ ռազմավարություն մշակի, երկրորդը կարողանա դա իրագործել։ Ու պարտադիր չի, որ այս իրագործողները լինեն քաղաքական ուժեր։ Այդ ձեր ներկայացրած իրավիճակով ճիշտ է, հնարավոր չի պարտականությունների բաշխում տալ, որովհետև այստեղ տոտալ բարդակ տեղի կունենա։ Իսկ եթե լինի սցենարի կազմողը, սցենարիստը, լինի դա իրագործողը եւ լինեն դերակատարները յուրաքանչյուրի վրա իրենց պարտականությունները եւ իրավունքները սահմանած, իհարկե կհասնեն հաջողության։ Որն է պատճառը, որ սցենարը գրողն ու սցենարը կազմողը չկա 4 տարի շարունակ։ Շատ արագ է փոխվում ամեն ինչ։ Սցենար կազմելը այդպես արագ մի օրվա բան չի։ Այսինքն շատ արագ է փոխվում, բայց գլխավոր խնդիրը մնում է նույնը, խնդիրը չի փոխվում։ Այդ խնդիրը հաղթահարելու համար սցենարը դժվար է 4 տարվա ընթացքում կազմել։ Տեսեք, դուք գործ ունեք 1 միլիոնից ավել քաղաքացիների հետ, ովքեր որ պետք է իրենց կամքը վճռականորեն արտահայտեն եւ ովքեր պետք է հեռացնեն այս իշխանությանը, չէ՞։ Ժամանակ առ ժամանակ նրանց տրամադրվող առաջարկի էությունը փոփոխվում է։ Այսօր սահմանների հանձնումն է, դրանից բխող տնտեսական, սոցիալ-տնտեսական հետևանքներով, անվտանգային հետևանքներով եւ այլն։ Եթե սա մարսեց իշխանությունը իր մանիպուլյացիաներով, իր սրտերով, կեղծիկներով, մարդկանց մոտ հավատ ձևավորելով, այլևս սա չի կարող լինել առաջարկ հասարակությանը։ Առաջարկը միանգամից փոխվում է։ Այո, լուծումները նույնն են մնում շատ դեպքերում, բայց իրապես լուծումներն էլ են փոխվում։ Օրինակ, երբ որ մենք խոսում ենք Հայաստանի վերականգնման հետագա ծրագրերի մասին, ինչ եղանակով պետք է սկսած տնտեսական անկախությունից դիվերսիֆիկացիայից, սկսած այդտեղից, ինչ եղանակով պետք է վերակառուցենք, մենք ստանում ենք արդեն օվերտյունի պատուհանով լուր, որ մենք պատրաստվում ենք ադրբեջանական, իհարկե ադրբեջանական փաթեթավորմամբ, ադրբեջանի միջոցով ռուսական գազը սպառենք։ Ամբողջությամբ փոխվեց դոկտրինը։ Միապես պետք է այս սցենարների լուծումները ձևակերպենք, որովհետև չի կարող այլևս մի ուժ զարթնել եւ գալ ժողովրդին ասել՝ գիտեք, ես որոշել եմ, ձեզ ծառը եմ, առաջնորդ եմ, միական չի, ինչպես կձևակերպենք։ Նա պիտի ունենա հստակ ծրագիր։ Հարցս էսպես ձևակերպեմ, ինչ պետք է անեն ստեղծված իրավիճակում քաղաքական ուժերը, քաղաքական առաջնորդները, որ չեն անում։ Քաղաքական բոլոր ուժերը առաջին քայլը, որ պետք է անեն, այսօր երեկայան զանգեն միմյանց, ինչ որ մեկը նախաձեռնի զանգեն եւ կլուր սեղանի շուրջ բոլորը հավաքվեն։ Եվ բոլոր տարաձայնությունների էսպես վրա գից քաշեն, սահմանեն հստակ նպատակ, որը պետք է լինի բացառապես Հայաստանի Հանրապետության պահպանությունն ու պաշտպանությունը, բացառապես։ Բոլորը որոշակի ազնվությամբ, իհարկե, այդ բոլոր ուժերից ամբողջական ազնվություն չեմ էլ ակնկալում, ես այդքան միամիտ չեմ, որ ակնկալեմ, բայց որոշակի ազնվության շրջանակներում խոսեն յուրաքանչյուր իրենց ներուժի, իրենց ռեսուրսի մասին, իրենց կարողությունների մասին, եւ այս ամեն ինչը դառնա արդեն հաշվարկելի, ով ինչ կարող է անել, ով որտեղից հետո կարող է այս ինչ խնդիրը լուծել, դերակատարների բաշխում իրականացնել եւ հանուն գլխավոր գեր նպատակի, ինչ որ մեկը տակտիկապես հետ քաշվի, ինչ որ մեկը առաջ շարժվի եւ այլ, դերակատարումները պետք է հստակ բաշխվեն, այսպես հանձնարարականները տրամադրվեն ու սկսեն գործել։ Քանի դեռ ձեր ասածը արված չէ, իսկ մենք տեսնում ենք, որ դա դեռ չկա, կարող ենք ասել, որ հետեւապես միակ օրակարգ թելադրողը Փաշինյանն է իր թիմով։ Ընդդիմությունը չի կարողանում պարտադրել իր օրակարգը։ Իհարկե, այսօր օրակարգ Փաշինյանն է թելադրում։ Փաշինյանն իր կնոջ նողարկումից ձեռնակաբեր մի ամբողջ հասարակություն մի քանի օր խոսում է դրա մասին։ Փաշինյանը ինչ որ հիվանդի կարգավիճակով սեղանի վրա ճուր է լստում, ամբողջ Facebook-ի հայացյունը քննարկում է այդ հարցը։ Իհարկե օրակարգ թելադրում է Փաշինյանը։ Փաշինյանը խոսում է Բագրատ Սրբազանի, չգիտեմ, գործակալ լինելու կամ բիզնես ունենալու մասին, ամբողջ հայ ազգը խոսում է դրա մասին։ Ինքն է օրակարգ թելադրում։ Իհարկե թելադրում։ Սասնա ծռերի հետ կապված կուզեմ մի դիտարկում անել։ Աննա Հակոբյանը երբ գնաց Ծիծեռնակաբերդ փոքր դստեր հետ, այնտեղ Սասնա ծռերից ազգային ժողովրդավարական Բևերի ձևափոխված եւ այդ անունը կրող խումբը այնտեղ էր, ձեր դիտարկմամբ ունի իշխանությունը ցանկություն իրեն ընդդիմադիր դարձնել ԱԺԲ-ին։ Մի քիչ ավելի խորքային ես հարցին կվերաբերվեի, միգուցե իշխանության կամքից անկախ իշխանության համար հաճելի ընդդիմադիրներ լինեն դրանք։ Ժամանակին հետները հանդիպում էին, էլի։ Այո, որովհետեւ չէ, սկսենք նրանից, որ ում են ծառայում։ Նախորդ որտեղից է ֆինանսավորվում։ Արևմուտքից, այո։ Ում են ծառայում։ Ում է ծառայում Փաշինյանը։ Այսինքն կան գլխավոր խաղացողներ, որոնց շատ դեպքերում նույնիսկ այդ խաղակարերը չգիտեն էլ ովքեր են իրancsով խաղում։ Այսինքն նրանք չի մանան, որ նույն խնդիրն են լուծում եւ նույն առաքելության համար են նրանք քաղաքական դաշտ նետված եւ միմյանց այսպես չի մանալով միմյանց եղբայրներ լինեն։ Սա հնարավոր է։
Ինչ վերաբերվում է Փաշինյանի համար այսպես անկալելի ձեռնտու կամ կառավարելի ինդիմությանը, ապա ինքը ընդդիմափոխություն անի, ինքը դա ունի, դրա խնդիրը Փաշինյանը չունի։ Ինչու՞։ Ինքը ունի այդպիսի ինդիմադիրներ։ Նկատի ունեք հակառուսների թևը։ Քանիսը հակառուսների թևը։ Ահա։ Նու հակառուսներ չէ, իրանք հակառուսները իրենց քաղաքական հակառուսականություն, իրենց քաղաքական գիծն է, իրանք դրա վրա ինքնահաստատվում են։ Ինչու եմ այսպես իրանք ձևակերպում, որովհետև իրանք որևէ գիծ չունեն եւ որևէ սկզբունք չունեն եւ չգիտեն իրանք ինչ են ծառայում։ Պարոն Սարգսյան, դուք ձեր խոսքում ասացիք, կու մե ծառայեմ Նիկոլ Փաշինյանը նկատի ունենալով արևմուտքի նրա ծառայությունը, բայց հաշվի առնելով նույն Freedom House-ի քննադատողական զեկույցը, նույն պետդեպի զեկույցը շատ ավելի խիստ տոնայնությամբ, կարող ենք ասել, որ նրանք եւս արդեն փորձում են Փաշինյանից ձեռքերը լվանալ եւ նոր առաջնորդի փնտրտուք նրանք եւս ունեն, որովհետև նույն արևմտամետ կոչվող հատվածից կարկառուն ներկայացուցիչներ, որոնք այս 4 տարիների ընթացքում իրենց բոլոր հարցազրույցներում պաշտպանել են Փաշինյանի վարած քաղաքական գիծը, հիմա Փաշինյանի գործողությունները քննադատում են այնպես, ինչպես քննադատել է օրինակ դուք 4 տարի շարունակ։ Նախ ես չասեցի, որ Փաշինյանը արևմտյան գիծն է տանում, այդ թվում արևմտյան։ Փաշինյանը բոլորին է ծառայում անխտիր, բացի Հայաստանի Հանրապետությունից։ Արևմուտքին ծառայում է Թուրքիային, ծառայում է Ադրբեջանին, ծառայում է Ռուսաստանին, ծառայում է մեծ Հայաստանին, ինչի ծառայում։ Հետևաբար ասել, որ Փաշինյանը այսինչին է ծառայում միայն, դա այդպես չի։ Ինքը բոլորին ծառայում է, մեկին մի քիչ շատ, մեկին մի քիչ քիչ։ Ինչ վերաբերում է այն ուժերին, թե Փաշինյանի գիծը պահել են եւ այժմ քննադատում են, գիտեք, չեմ ցանկանում քաղաքական ուժերի անուններ տան, որ եւս մեկ անգամ նրանց չգովազդենք, էլի։ Բայց ինձ համար միշտ անընկալելի է եղել աշխատավարձով աշխատող քաղաքական գործիչը։ Ի սկզբանե այդ մարդը արդեն ինձ համար գոյություն չունի, որովհետև նա աշխատավարձ է ստանում երույթ ունենալու համար, նա աշխատավարձ է ստանում ինչ որ մեկի գիծը պահելու համար։ Ինքը մի փուլում հանձնարարություն կստանա $500 դիմաց գովերքել Փաշինյանին, երկրորդ փուլում փնովել Փաշինյանին եւ այլն։ Հետևաբար շատ ցավոք սրտի իհարկե այդ մարդուն հիմա, այդ մարդիկ հիմա քաղաքական այսպես դաշտում ներկա են եւ շատ դեպքերում օրակարգի մի մաս են կազմում։ Ավելի ցավալի է, որ կան մարդիկ, որոնք նրանց լսում են եւ նրանց կարծիքը իբր թե հեղինակավոր են համարում եւ այլն, բայց այդ մարդիկ ես եւս մեկ անգամ հայտարարում եմ, դրանք ինձ համար գոյություն չունեցող օրգանիզմներ են, որտեղ նրանք այլ մարդկանց այլ երկրների շահեր են սпасար։ Հարցազրույցը սկսեցինք Տավուշով, ավարտենք Տավուշով։ Ուզում եմ անդրադառնալ ոստիկանական գործողություններին, ոստիկանները բավականին ագրեսիվ են Տավուշում, ինչու՞ ըստ ձեզ, սա իշխանության սասանման վախի հետևանք է, թե այլ բանի։ Այստեղ կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ, նախ չէիքիսի այն կարծիքը, որ ոստիկանները այդքան ագրեսիվ են, այո, քանակապես շատ ավելի մեծ զորքերով են նրանք իրենցից կրկնակի Իրաքի անգամ զիջող ըմբոստ մեր հայրենակիցների հանդեպ, այսպես զսպող գործիքակազմեր կիրառում, բայց ես ոստիկանության ագրեսիվ չէի համարի։ Օբյեկտիվ պատճառը նա է, որ այո, կան ոստիկաններ, չեմ ասում բոլորը սուրբ են, կան ոստիկաններ, որոնք որ իշխանության, այսպես ասած, հրահանգը նրանց համար աստվածաշնչից է սուրբ է, եւ նրանք անցելով բոլոր կարմիր գծերը, բոլոր բարոյական նորմերը, այո, հարցակվում են ժողովրդի վրա։ Այդպիսիները կան։ Մեծամասնությունը ոստիկանության որակյալ է, կանգնած է բարիկադի մյուս կողմում, բայց հոգով, սրտով իհարկե ցանկանում են ազատվել Փաշինյանից, վստահեցնում եմ ես դա ձեզ, շատ արժանապատիվ ոստիկաններ մենք ունենք, ընդ որում նորից եմ կրկնում, գերակշիռ մեծամասնությունը այդպես արժանապատիվ է։ Դա օբյեկտիվ պատճառներ, այսինքն այո, Փաշինյանը ունի իշխանության սասանման վտանգ հստակ հրահանգով, ընդ որում դերակատարներին հստակ ընտրած, թե որ ոստիկանը կարող է այսինչ կարմիր գիծը հատել եւ նա գնում է այսինչ ճակատ իր ծառայությունը իրականացնելու։ Մնացածը շատ ավելի սուբյեկտիվ պատճառներին ես կվերագրեի։ Յուրաքանչյուր տարածաշրջանում լինում են Փաշինյանական այսպես խմբի, այսինքն պայքարողների անվանտակ հանդես եկող Փաշինյանական անձինք, ովքեր գալիս են եւ այդ բախումները հրահարում են։ Այսինքն ինչ է տեղի ունենում։ Ցուցարարներից մեկի իբր ամենաամբոստ, ամենահայրենասերը դուրս է գալիս եւ սկսում է ոստիկանի վրա մատ տապտալ, ընդ որում շատ լեկտի ու լպիշ ձևով սկսում է ոստիկանը ինքնասիրությունը վիրավորել, իսկ մարդու ինքնասիրությունը, երբ որ իր ճակատին աչքերի մեջ նայելով վիրավորում է, բնականաբար նա գնալու է որոշակի գործողությունների։
Հետևաբար հրահրում են, որ ոստիկանությունը բիրտ ուշքի դարի շատ դեպքերում, հրահրում են։ Սա իհարկե կազմակերպում է նորից Փաշինյանական իշխանություն։ Դուք ասում եք, կան ոստիկաններ եւ գերակշռող մեծամասնությունը ձեր ձևակերպում փոքով սրտով ուզում է ազատվել Փաշինյանից։ Ինչ է պետք իրենց, իրենց ցանկությունը ցույց դնելու համար։ Իրենց ցանկությունը արդեն իսկ ցույց դնում են, երբ որ նրանք բարիկադի հաջորդ կողմում կանգնում են շատ ավելի պարկեշտ եւ ընդամենը այդ պահին իրենց ամբողջ ոստիկանական համակարգի այսպես սուրբ պարտն են կատարում։ Թույլ չեն տալիս, որ ուղղակի բախումներ տեղի ունենան, իրավունքների ոտնահարումներ տեղի ունենան եւ այլն եւ այլն։ Նրանք այդքանով արդեն իսկ նպաստում են Փաշինյանի հեռացմանը։ Նիկոլ Փաշինյանը հանձնեց Արցախը, բայց Արցախի հանձնումը նրա իշխանությունը չսասանեց։ Տավուշի տարածքների հանձնումը, Գեղարքունիքի մարզից գյուղերի հանձնումը, որը Ալիևի վերջին հերթական պահանջն էր, կսասանի վերջո այս մարդու իշխանությունը, թե սա էլ կմարսի։ Նորից այդ ձևակերպման հրադադարնամ, Արցախի հանձնումը եւ հանձնումից առաջ էլ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը արդեն սասանված էր, այժմ ավելի սասանված է։ Դրա վառ օրինակն են հարցումները, օրինակ ունի 8% իրեն պաշտպանող եւ 70-ից ավելի տոկոս անտիռեյտինգ, այո։ Ռեյտինգ, այսինքն այս մարդու իշխանությունը վաղուց է սասանված, հակառակ դեպքում եթե անսասան լիներ, նա կգնար արտահայտությունների, ուղղակի նորից եմ կրկնում, ինչ որ զրույցի ընթացքում մենք խոսեցինք, պայքարի ձևը մարտավարություն եւ ռազմավարությունը գոյություն ունի։ Որ օրը մենք ունեցանք դա հստակ թղթի վրա շարադրված դերակատարներին ընտրած Նիկոլ Փաշինյանի հաջորդ օրը գոյություն ունի։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, զրուցակիցս Նայիրի Սարգսյանն էր այսօր այսքանը, ցտեսություն։